Ադրբեջանական ներխուժումների պայմաններում Հայաստանի տարածքային ամբողջականության լրջագույն սպառնալիքի տակ է, ձախողված է դիվանագիտության հետևանքով կորսված ու հայաթափված է Արցախը, հայ գերիները շարունակում են մնալ Բաքվի բանտերում, տապալվել է Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը, այլախոհները հայտնվում են բանտերում, և ծաղկում է կոռուպցիան և հովանավորչությունը, այսինքն եթե նրանք այս խնդիրները վեր են հանում, ուրեմն վեր են հանում, լուծումներ նրանց ծրագիրը մեկը, որ այս ամեն ինչը մերժում է։ Լուծումներ առաջարկում են, լուծումներ, պարզ։ Այո, իշխանափոխություն։ Իսկ հետո։ Հետո։ Իշխանափոխություն եղավ, հետո։ Ինչ են անելու։ Այ ձեր այդ թվարկածները հերթով, հիմա եթե ես փորձեմ վերջից առաջ գալ, Դե երևի նենց են անելու, որ երևի, ամբողջ հարցը դա է, երևի։ Իսկ գուցե ոչ, իսկ գուցե էլի հայեր ապրեն, գերիները Բաքվի բանտից գան, ադրբեջանցիք դուրս շպրտվեն մեր տարածքից։ Արցախում ինչպես են հայեր ապրելու։ Ընդունելու են Ադրբեջանի քաղաքացիություն, ծառայելու են Ադրբեջանի բանակում։ Ինչպես են Արցախում հայեր ապրելու, ինչպես է ապահովվելու նրանց անվտանգությունը, եթե մնացած խնդիրները չասեմ։ Կա տարբերակը, առաջադրված տարբերակը կա։